Հայոց բանակի կազմավորման 30-ամյակի կապակցությամբ Լոռու մարզի Արևածագյուղի Կարո՞մ Էլեքսեցյանի անվան դպրոցում միջոցառում է։ Նպատակը ևս մեկ անգամ խոսել բանակի անցած հերոսական ուղուց, դժվարություններից ու նույնքան հերոսական ապագայի տեսլականից։ Մեր անվտանգության երաշխիքը Հայոց 30-ամյա բանակն է, ծամանին կանգնած մեր տղաները։ Այս գիտակցումով այն մանկավարժները դաստիարակում իրենց ծաներին։ Արևածագի դպրոցի 20-ան ընկել են 44-օրյա պատերազմում, 21-ամյա Էրիկ Աբրահամյանն ու 21-ամյա Արտակ Սուքիասյանը։ Հայրենիք գյուղի դպրոցի դասասենյակներից մեկը անվանակոչվեց հերոս տղաների անունով։ Դպրոցի մանկավարժական կազմի և աշակերտների համար մեծ պատիվ է ունենալ դասարան, որը կրում է հերոս տղաների անունը։ Հանդիսությանը ասում է դպրոցի տնօրեն Արմինե Երիցյանը։ Այսօր այս հողը կրկնակի թանկ է յուրաքանչյուրիս համար, որովհետև մոր գիրք է դարձել յուրաքանչյուրիս համար։ Մեր տղաները այն ոսկե սերմերն են, որոնցից հետո ծիլեր են տալու գալիքի հայրենասեր ազգանվեր զավակները։ Հույս ցերեկույթին ներկայ են զոհված տղաների ծնողներն ու հարազատները, Լոռու մարզպետարանի և Օձունի համայնքապետարանի ներկայացուցիչներ, տարածաշրջանի հոգևոր հովիվը, համագյուղացիներ։ Բացման խոսք է ասում Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Արամ Գրիգորյանը։ Բոլոր ովքեր ոտք դնեն այս դպրոց, այս կրթօջախ, պետք է իմանան, որ այս դպրոցում սովորել են Արտակը և Էրիկը, մեր հերոսները, որ մեր մատաղ սերունդը պետք է դաստիարակվի հենց այս նույն ոգով, հերոսական ոգով։ Տարածաշրջանի հոգևոր հովիվ Արարատ Տերշավերդյանն ասում է, որ տղաները նաև վաս են հավատքի ընկած նահատակներ են։ Եվ մինչև վերջ ամուր կանգնելով այդ հողի վրա, իրենք իրենց արյունը հեղեցին, իրենց արյունը խառնեցին մայր հողին, կրկին անգամ սրբագործելով մեր հայրենի հողը։ Դպրոցի տնօրենն էլ ասում է, որ դպրոցի համար այսօրը հիշարժան օր է և կմնա կրթական հաստատության պատմության մեջ։ Նրանք ընկան մեր խաղավորբա համար, մեր երազանքների կիսատ չմնալու համար։ Մեր դպրոցի փառահեղ էջն են այս տղաները։ Տղաների հիշատակի անկյունում խոնարհված ծաղիկներ են, ընկած տղաների լուսանկարներ, որ դպրոցում սովորող ամեն մի երեխայի համար կդառնա նվիրական անկյուն։ Եվ պատերազմին մասնակից ու հերոսի մահով ընկած տղաների մասին կպատմեն Սերենդե Սերունդ։ 13-ամյա Ժաննան դպրոցի շնորհալից աներից է։ Տղաների անկյունն ամբողջացնող այս նկարը նրա ստեղծագործությունն է, հուզված է, բայց անասելի հպարտությամբ է ներկայացնում իր աշխատանքը։ Նրանց կետրոնում պատկերված է հավերժության նշանը, իսկ ներքևում սարերի վրա արտակի կողքին պատկերված է զենքը, որով նա պաշտպանել է իր ընկերներին և իր հայրենիքը, իսկ երեքի կողքին պատկերված է տանկը, որով նա հեռացել է թշնամուտեխնիկան և պաշտպանել իր հայրենիքը։ Սարերից ներքև պատկերված է չորացած ծառ, որի վրա տերևների փոխարեն իրենց հիշատակի խաչերն են, իսկ նրա կողքին կինը, որը իր որդու հետ սպասում է իր զինվոր ամուսնուն, և ինչպես տեսնում եք, զինվորը արդեն վերադարձել է, նրան կորոխացել է և որդին վազում է իր հոր գիրկը։ Նկարը նշանակում է, որ կյանքը շարունակվում է։ 13-ամյա Միլենան Էրիկ Աբրահամյանի կրտսեր քույրն է։ Հպարտությամբ է խոսում եղբոր մասին, և էլ ավելի հպարտ է, որ սովորելու է այն դասարանում, որը կրելու է եղբոր անունը։ Իրանց նման հայրենասեր դառնանք, կյանքը չխնայինք հայրենիքի համար։ Բարդ ու դժվարին մեր պատմությունը միշտ այսպիսին է եղել, և այդ ճակատագիրը ուղեկցելու է մեզ մեր հաջորդ հազարամյակներում։ Ուստի նաև այսպես պետք է ուսումնասիրել մեր պատմությունը, փոխանցել Սերենդե Սերունդ, ճանաչել ու գնահատել հանուն հայրենիաց իր նահատակներին, սովորել նրանցից հայրենասիրություն ու անձնազոհություն, անսահման սեր, հայրենի հողի, ծնողների, հարազատի ու ընկերոջ հանդեպ։ Մանանավարոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր,